Փետրվարի 10-ին մեկնարկեց հերթական աջակցության ծրագրերից եւս մեկը։ 44-օրյա պատերազմի ժամանակ վիրավորում ստացած, բայց հաշմանդամության առաջին եւ երկրորդ խումբ ունեցող անձանց կտրվի 500 000 դրամ միանվակ աջակցություն։ Դիմումները ընդունվում են օնլայն եղանակով online.ssa.am կայքի միջոցով, մուտք գործելով Արցախում վիրավորում ստացած անձանց աջակցության ծրագրային միջավայր եւ լրացնելով անուն, ազգանուն, անձը հաստատող փաստաթղթի անձնագրի կամ այլ նույնականացման այլ փաստաթղթի տվյալները։ Անհրաժեշտ է լրացնել նաև հետադարձ կապի էլեկտրոնային փոստի հասցեն, բջջային հեռախոսահամարը և քաղաքացու բանկային հաշվին կցված վճարային քարտի համարը։ Վիրավորում ստացած առայժմ խումբ չունեցող, բայց հետագայում որևէ խմբում ընդգրկվող քաղաքացիները ծրագրի շահառու չեն կարող հանդիսանալ։ Դիմումների ընդունումը կգործի մինչև ընթացիկ տարվա ապրիլի 15-ը, ուստի շատ կարևոր է այս ժամանակաընթացքում հասցնել հայտագրել բոլորի դիմումները, մանրամասն ուսումնասիրել դրանք և ըստ անհրաժեշտության, եթե կան ճշգրտումներ և այլն, որպեսզի այս բոլորը իրականացվի նշված ժամանակահատվածում։ Համակարգը կարող է դիմումը մերժել, եթե ներկայացված տվյալները թերի լինեն կամ շահառուի անվամբ արդեն հաստատված դիմում լինի։ Որոշ դեպքերում հնարավոր է լրացուցիչ ճշտումների կարիք առաջանա։ Հավանական պատճառներից մեկը կարող է լինել, որ ասենք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տված ցուցակներում չկա տվյալ քաղաքացու տվյալները, այդ դեպքում այդ մերժված դիմումների տվյալները նորից Պաշտպանության նախարարությունը կվերցնի, կճշգրտումներ կանի և ընթացքի մասին ևս արդեն հետադարձ կապի միջոցով կտեղեկացնի հավանական շահառուներին։ Դիմումը մուտքագրելուց հետո ծառայությունը այն մերժելու կամ հաստատելու մասին էլեկտրոնային հաղորդագրություն է ուղարկելու շահառուի էլեկտրոնային փոստի հասցեին։ Հաջորդիվ ծառայությունը 5 աշխատանքային օրվա ընթացքում կազմակերպելու է դրամական օգնության վճարման գործընթացը։ Բանկային քարտի միջոցով է կատարվելու դրամական օժանդակության փոխանցումը, ուստի կարևոր է, պարտադիր է, որ քաղաքացին ունենա իր անունով բացված բանկային քարտի հաշվեհամար։ Գործընթացն ավելի հեշտ դարձնելու և կազմակերպելու համար մնացած աջակցության ծրագրերից օգտվելու նպատակով նախարարությունը օրեր առաջ քաղաքացիներին հորդորել էր բանկային քարտ ձեռք բերել։ Հաստատված ծրագրեր առայժմ չկան, բայց նախատեսվում են։ Արմինե Պետրոսյան, Հովիկ Առաքելյան, օր